Ստանձնելով դատավորի բարձր պաշտոնը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երդվում է։ Դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրության օրենքներին համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը և բարձր պահելով դատական իշխանության հեղինակությունը։ Ստանձնելով դատավորի բարձր պաշտոնը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երդվում է։ Դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրության օրենքներին համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը և բարձր պահելով դատական իշխանության հեղինակությունը։ Դուք շատ լավ գիտեք, որ մեր երկրի ամենազգայուն խնդիրներից մեկը դատական համակարգի կայանալն է։ Խնդիրը կայանալու, ասում են կայանալ, բայց բազմաբաղադրիչ, միայն ձեզ երկուսից կախված չի։ Բայց դուք երկուսդ կարևոր ներդրում եք ունենալու, որովհետև իրականում քաղաքացիները դատարան աբստրակցիա չի իրենց համար, օրենքներ աբստրակցիա է այն ժամանակ, քանի որ հիշեմ են օրը, երբ ինքը կիրառվում է։ Հետևաբար դուք էությունն եք օրենքի և սահմանադրության, նաև դեմքն եք։ Ինչ որ իմաստով ես ուրախ եմ, որ մեր դեմքը ավելի կանացի արտադրում, որտեղ գուցե ինչ որ իմաստով դա նաև ավելի մարդկային է։ Համենայն դեպքում մեր հանրության մեջ դրա կարիքը կա, որպեսզի դատարանը և մարդկային լինի, և դատավորը, որ նաև կինը, հայ կինը, ունի մի փոքր առավելություն, այնպես որ ձեզ հաջողություն եմ մաղթում։ Բայց մի մոռացեք, որ միևնույն ամենափոքր գործը, որ քննում եք, և ամենաթվացյալ, գուցե ոչ կարևոր խնդիրը, որ ձեր սեղանին ադրված լինի, երբեք մի մտածեք, որ դա կարևոր չի։ Որտեղ այդ քաղաքացին կամ քաղաքացիները, որոնք ձեզ դիմել են նույնիսկ ամենափոքր գործով, դուրս գալուց հետո պետք է դուրս գան վստահությամբ, որ իրոք արդար լուծում է եղել, լուծում, որը որ օրենքի սահմանության սահմանների մեջ։